Եվ ես Մանետ Հանդիլյանն եմ, Բուսակցության քաղաքապետի թեկնածու։ Մենք ձեզ եկել ենք իրազեկելու, որ սեպտեմբերի 17-ին տեղի են ունենալու Երևանի ավականու ընտրություններ, եւ դուք ակտորը գնալու եք ընտրական տեղամաս եւ ձեր որոշումը կայացնելու, թե ինչպիսի Երևան ենք ունենալու առաջիկա 5 տարում, եւ ոչ միայն ինչպիսի Երևան, այլ նաեւ ինչպիսի պետություն։ Այս ընտրությունները երբեք այսքան քաղաքական եւ համազգային չեն եղել։ Ուրեմն գնացեք ընտրության սեպտեմբերի 17-ին կատարելով դիտակցված ընտրություն։ Մեր քվեաթերթիկը թիվ 13-ն է, եւ այստեղ դուք կծանոթանաք, մեր բուկլետներում կծանոթանաք մեր առաջարկներին։ Մեր առաջարկները հնարավորություն են տալու ձեզ փոխել թե Երևանի ապագան, թե Հայաստանի։ Առաջարկում ենք փոխել ապագան մեզ հետ միասին, որովհետեւ գիտենք ինչպես։ Ու այստեղից, սիրելի դիմակիցներ, եկեք շարժվենք եւ խոսենք մարդկանց հետ։ Ձեզ հորդորում ենք անպայման ծանոթանալ այն ծրագրերին, որ ձեզ առաջարկում ենք, որպեսզի գիտակցված ընտրությամբ աջակցեք ապրելու երկիր կուսակցությանը։ Մի թիմ է, որ ստացվել է 21 թվականին, եւ այդ օրվանից ի վեր պայքարում է երկրում իշխանապողության հասնել ժողովրդավար ճանապարհով ընտրությունների միջոցով։ Շատ կարևոր է ձեր վստահության քվեն, առանց դրա հնարավոր չէ փոփոխություն բերել մեր երկրում, եւ դրա համար մենք ձեզանից մեկ բան ենք ակնկալում՝ սեպտեմբերի 17-ին գնալ ընտրական տեղամաս եւ ձեր քվեյով հնարավորություն տալ իրականացնել իրական փոփոխություններ, գնալ եւ ասել ոչ այն ամենին, ինչ կատարվում է մեր երկրում, եւ ասել այո այն ծրագրերին, որոնք ձեզ առաջարկում ենք, այն թիմով, որոնք արդեն իսկ այդ ծրագրերը իրականացնելու փորձում են։ Սեպտեմբերի 17-ին թիվ 13-ը ապրելու երկիրն է։ Գնացեք ընտրությամբ եւ ձեր ընտրությամբ իրականացրեք փոփոխություն մեզ հետ միասին, փոխելով ապագան, որովհետեւ մենք գիտենք ինչպես, այնպես ինչպես դա արել ենք Նոյեմբերյանում, Ալավերդի եւ Տաթև համայնքներում, հաղթելով իշխանությանը ընտրությունների միջոցով։ Դա հնարավոր է, դա պարտադիր է, դա անհրաժեշտ է։ Սեպտեմբերի 17-ին գնացեք ընտրական տեղամաս եւ ձեր քվեյով թիվ 13-ին օժտեք հնարավորությամբ փոխելու ապագան մեզ հետ միասին։ Առողջ եղեք։